գործում ես ինագից ընկերոջ հետ գործում ես հողատարածքներ, գիտես որ ուշ կա մեջ հետ, բայց անվերով ես առաջ կենալու։ Կռվի ժամանակ իրենք միշտ առաջ էին գնում առանց վախենալու, թշնամուտում կանում կռվ էին տալի, խրամատի դուրս էին գալիս առանց վախենալու։ Ու հիմա ափսում եմ, որ իրանց նման տղեկ էս պայնել չկան մեր հետ։ Kanaker-Zeytun բժշկական կենտրոնի հիվանդասենյակներից շատերի դռներից ներս պատերազմի ականատես մարտիկների պատմություններն են։ Նրանց կյանքի ընդհանրական գիծը հայրենիքի սահմաններին մինչև վերջ հավատարիմ մնալն էր։ Երբ սահմանին ես, չես մտածում ոչ սեփական կյանքի, ոչ էլ վիրավորում ստանալու մասին։ Ասում է 23 տարի հայրենիքի համար ծառայած Արսեն Տիրատուրյանը։ Պատերազմի ահազանգը ստանալուն պես նա արդեն դիրքերում էր։ Սկզբում ստանձնել էր Հադրութի, այնուհետև Շուշիի պաշտպանությունը, այնտեղ էլ վիրավորվեց։ Մտնելով անդարի մեջ, էլ չհասցրինք մեր մյուս հորած դիրքերի մեջ տեղավորվել, վիրավորվում այդ ժամանակ ստացանք։ Փորձի շարժվել արդեն ես չէի կարող։ Նոր ցավը զգացի, տղեկը մնակամից եկան օգնության։ Վիրավորում ստանալուց հետո զինակից ընկերները կրակահերթի տակ հերթափոխ լինելով նրան հասցնում են մոտակա հոսպիտալ ու փրկում կյանքը։ Հետո արդեն տեղափոխվում է Ստեփանակերտ, Վարդենիս ու Երևան։ Ընդունեցին ստեղ, ստացա ուժումը, որից շատ շնորհակալ եմ նախ, ասեմ, 8-րդ հիվանդանոցի ազնագազմից, ստեղ երկու վիրավորում էլի։ Հետ տալով ժամանակն ու թարմացնելով հիշողությունը, պատերազմի ամբողջ ընթացքում Ջաբրայիլում կռիվ տված Դավիթ Գրիգորյանը հիշում է. դեմ առ դեմ թշնամուն չեն հանդիպել։ Փոխարենը անդադար եղել են հրետակոծության տակ։ Ամսի 1-ին հոկտեմբերի մենք Ջաբրայիլի 300 պոստի մոտ ենք եղել ու սուն եկավ մեր վրա արձակվելու, իր արտերները գցեց։ Ճիշտ է, չունեցանք զոհեր, բայց ունեցանք երկու վիրավոր։ Պատերազմի ընթացքում խրամատին ու հողին ընկերացած Դավիթը վիրավորում չի ստացել, բայց առողջական վիճակի վրա պատերազմն իր հետքը թողել է։ Բուժումը ստանալուց հետո նա նորից կանցնի ծառայության։ Ես վիրահատության կարիք ունեմ։ Պատերազմի ընթացքում տեղ ունեցել ու հիմա բարդացել է։ Անհնարել սպասել։ Ուղեգրով եկել եմ 8-րդ հիվանդանոց։ Նույն ուղով անցած պատերազմի դիտակետում էր նաև 19-ամյա Դավիթ Ավետիսյանը։ Հիշում է, ծառայությունը գրեթե ավարտին էր մոտենում, երբ պատերազմը սկսվեց։ Մեկ էլ մեկ գմփոց եկավ, ասենք երևի բանը, մեր պոլկի վերևը պոլիգոններ կա, ասենք երևի իրանք են դե կրակում բանանում։ Հետո չէ, գմփոցը շատացավ։ Պատերազմի լուրն անսպասելի էր, բայց ժամանակը չէր սպասում։ Րոպեներ անց նրանք արդեն դիրքերում էին։ Երկար օրեր սահմանը պահելուց հետո Դավիթը նույնպես վիրավորվեց։ Այդ մի հատ բան ընկավ հետևս ու ակաժներս մեջ ուժեղ զնգոց ընկավ։ Սա ջերմություն էր, ոնց որ կրակի մեջ լինեի։ Ու ոտերս ծալել եմ, ընկել եմ այս աչքոմիս վրա։ Վիրավորումից հետո Դավիթին ուղեկցող վերքերը շատ խորն են։ Այսօր Kanaker-Zeytun բժշկական կենտրոնում նա արդեն 4 վիրահատություն է տարել։ Ասել են նորմալ քայլելու եմ, վազելու եմ։ Արցախյան պատերազմի արդեն 10-րդ օրվանից Armenia ֆանդի ստացած մարդասիրական բեռներից բժշկական կենտրոնին է տրամադրվել բժշկական պարագաներ, դեղորայք, ինչպես նաև կարևոր նշանակություն ունեցող սարքավորումներ։ Kanaker-Zeytun բժշկական կենտրոնի տնօրեն Ավետիս Ավետիսյանի խոսքով իրենց մոտ է բուժվել շուրջ 430 վիրավոր զինվոր։ Մեզ համար շատ առանցքային եւ օգտակար նշանակություն ունեցավ ներվիրահատական ռենտգենը, այսպես կոչված EOP-ը կամ C-arm-ը, որը որ թույլ է տալիս, որ վիրահատության ընթացքում կարողանա վիրաբույժը վերահսկել, թե բեկորը, որ հյուսվածքից ինչպես կարող է հանել եւ ամբողջ վիրահատության ընթացքը on-line մոնիտորի վրա կարող է վերահսկել։ Այլապես, ինչպես նախկինում, դա արվում էր կուրորեն։ Խոսքը գնում է նաեւ կարդիոսոնոգրաֆի մասին, խոսքը գնում է լապարասկոպիկ գործիքների, էնդոսկոպիկ գործիքների, արագամաշ պարագաների մասին։ Խրամատից խրամատ։ Սեփական կյանքով ուրիշին կյանք տվող տղաներ, որոնք հերոսաբար ընկան։ Անհնարինը հնարավոր դարձնելով զինվորները կանգնել են մինչև վերջ։
My name is Vicken Sepilian, and I am a physician here in Southern California. I practice in reproductive endocrinology and infertility. And I am here in the capacity as the president of the Armenian Medical International Committee, as well as a board member of the Armenian American Medical Society. The Armenian Medical International Committee is an organization, it's an umbrella organization comprised of 20 or so different affiliate organizations of healthcare professionals. And there are affiliate groups throughout the world, including several that are in California, in the Los Angeles area, in the Bay Area, New York, in Boston, New England, in Texas, Wisconsin, Cleveland, as well as in Canada and South America, Argentina and Uruguay. There are several active groups in Europe, UK, Paris, Lyon, and in Spain, the Netherlands, in Russia, as well as Lebanon. These are some of our affiliate organizations. The mission of the organization is to help coordinate and synchronize efforts, healthcare efforts, from the diaspora going towards our homelands of Armenia, Artsakh, and other places in the diaspora where some sort of expertise or help is needed from other healthcare colleague organizations throughout the world. And this group has, throughout the years, has been active in helping support various healthcare initiatives, whether they have been from the government, from the Ministry of Health, or whether it's been in various aspects of the private sector within Armenia and Artsakh. The initial idea of the organization was conceived in the early 70s during one of the Armenian Medical World Congresses, the first one actually, which took place in Beirut, Lebanon, where physicians, where doctors and healthcare workers from all over the world had descended to meet. And this idea of forming a pan-diasporan umbrella organization was conceived. It really became, it sprung into action after the earthquake, where there was a need to actually synchronize efforts from different parts of the Armenian diasporan world of healthcare, of healthcare professionals, just to make sure that we were reaching the maximum potential of the efforts that we were all putting in from different parts of the world. And this organization now has been very active. Evidence to this was seen during the COVID pandemic, where even before the first case was reported in Armenia, diasporan experts had organized and were ready to respond in whatever our colleagues in Armenia and Artsakh needed. And of course, during the war, during the Artsakh war that took place last year, we were there, we were ready to step up in various aspects, whether it be providing equipment, providing supplies, providing human personnel, whether it be physicians, nurses, therapists, mental health specialists, and so on. AMIC was there in helping coordinate some of these efforts, working hand in hand with various entities in Armenia, including the Ministries of Health, I should say, the Office of Diaspora Affairs, some of the hospitals that were heavily involved in these efforts, and we were there to provide whatever support we could. One of the main activities that AMIC took on was to create several committees that were in contact with the authorities in Armenia on a continuous basis, multiple times a day. We were receiving requests from the Ministry of Health and other entities, healthcare entities, and on a live basis. And those requests were being disseminated throughout our diaspora network so that those types of requests could be fulfilled.
There was a very active committee that was being underseen by Dr. Akaragyan, Salpi Akaragyan. We also had another committee that was strictly taking a look and trying to fulfill any type of requests of big ticket items, things like ambulances, radiology machines, and so on. And whatever the request that was coming in, the committee here in the United States would then disseminate that information, and colleagues from different parts of the world then who had contacts or had the ability to procure that piece of equipment or supply would then do so, would report back to AMIC. Then we would, in return, try and figure out the logistics of how to bring this to an area where then it can be shipped from that area to Armenia, either by air or by sea. One of our most valuable partners that was there from day one as we organized in order to tackle some of these challenges was Armenia Fund. Armenia Fund would participate and was present at all of our meetings, would provide any type of advice and expertise that they have, and their experience in being involved in these types of activities was invaluable. Obviously, us being healthcare professionals, we have the best of intentions in terms of logistics, where to receive all the supplies that was coming in from all over the country, how to package it, how to best triage it and prioritize what needed to go right away, what could wait, and so on. Being partners with Armenia Fund really helped the process be streamlined and efficient. Armenia Fund was able to facilitate transport of all that supplies and equipment to Armenia, and on the receiving end, once these equipments and supplies were received in Armenia, having Armenia Fund as our implementing partner was truly something that resulted in us meeting our goals, helped us to distribute and disseminate those supplies and equipment to where they needed to go. It has been a challenging couple of years, of course, for all of us. Through the pandemic, through the war, we learned a lot of things. We ran into a lot of disappointments, but I look at it from a positive standpoint in that it brought us together in many ways to be better Armenians, to be better citizens and members of the community. Many of our affiliate organizations in our group really stepped up their efforts to be more efficient, to be more synchronized. And I have to say, one of the things that I'm very thankful for is the trusted partnership with Armenia Fund that really helped many of the organizations around the world streamline our efforts and act in a stronger or more unified way. «1988 թվականի դեկտեմբերի 7-ին ցնցվեց Հայաստանը, հատկապես Սպիտակն ու Գյումրին։ Հանկարծակի գետինը փախավ, ինչպես հազարավոր ընտանիքների, այնպես էլ առաքելյանների ոտքերի տակից։ Տանիքը դարձավ վրանը, հատակը հողը։ Հետագայում վերածվելով տնակի ու այդպես 30 տարի։ Այժմ էլ անկյանք տնակի պատերն ապրեցնում են տան հարսը, Արմենուհին, 3 երեխաներն ու ամուսինը, դժվարությամբ, բայց պատվով։ Չկա պայմաններ, երեխաները արդեն մեծ են, ամեկը շատ նեղ պայմաններում են, քայքայված տնակը, առնետներով լի, քամիներ լինում է, այդ քամիներից ահավոր վախենում ենք, տալս շուտում կզանգե, թե ինչ եղավ, ձեր տունը, ձեր կռիշը, չէ, ուղղակի անձրևներին կատակը լավ,
Տարիներ առաջ աղետը դիմադրելուց հետո հաջորդ քայլը նոր բնակարանի դուռը բացելու փաստաթղթային մրցավազքն էր։ Ժամանակն անցնում էր, հարցումի պատասխանը ուշանում, ակնկալիքները եւս։ Ես օրը եկա արդեն երեխաներս ծնվեցին, հետո արդեն թղթեր տվեցինք առաջ, որ պետք է տուն ստանանք։ Հետո մինչև 2008 թիվն էր տված այդ կոնկրետ ժամանակը, որ պետք է դիմումներ տային, որ տուն է ասենք կորցրել, մենք ուշացրել էինք, ոնց որ մեր ամիսը ուշացրած եղնենք, ու մեր դիմումները չընդունեցին, իրանք ասեցին, որ ձերը կմնա այն ընտանիքների հետ, ով որ բազմազավակ ընտանիքներ են, շատ ընտանիքներ են։ Սպասումի սահմանը դեպի նոր տան դուռը գծած Արմենուհին ձեռքերը վայր չդրեց։ Հաջորդ նամակն ուղված էր Armenia Fund-ին։ Այստեղ արդեն նշմարվում է իր ձեռքով ու սեփական բանալիով նոր տան դռան բացման օրը։ Տալս է առաջարկել հիմնադրամը, ինքն էլ է ստացել հիմնադրամով, առաջարկեց մի 3 տարի առաջ, օգնեց ինձ նամակ գրելով, նամակ գրեցինք ու ոնց որ ասեցինք տա Աստված, աղոթեցինք, չգիտեմ, այդպես տվեցինք։ Հիմնադրամի զանգահարեցին եւ ասեցին, որ ձեր դիմումը ընդունված է եւ պետք է գանք նկարահանման։ Ու չենք հավատա, մինչեւ հիմա ես չեմ հավատա, որ պիտի ստանամ տուն։ Չգիտեմ, կսեմ եւ ինձ եղնեմ նոր հավատամ։ Չգիտեմ, ես գիտեմ, թե ասենք որ տուն ստանամ, սա փոխվելու է ամեն ինչ։ Այդ է։ Հայաստան համահայկական հիմնադրամի յուրաքանչյուր զանգն Արմենուհուն ու ընտանիքին էլ ավելի է մոտեցնում սեփական բնակարանին ու անձնական սենյակներն ունենալու երազանքին։ Տունը կահավորելու մասին դեռ չի մտածում, բայց հյուրերի ցանկն արդեն որոշված է։ Երեխեք անսահման, չգիտեմ, ամեն օր կսեն, թող կսեմ համահայկականն են զանգել, վсё, 3 զանգել էին, արդեն բան երեցի, սաղին զանգի, թե մեր տունը համահայկականն է զանգել, շուտով տուն ստանանք։ Արդեն պլանավորեմ գա, թե ում պիտի կանջեմ այդ բանին, այդ տան հյուրերն ով պիտի եղնին առաջինը։ Չգիտեմ, շատ մարդու։ Շուտով շատ կլինեն նաև այս նորակառույց թաղամասի շենքերի բնակիչները։ Ամենայն ճշգրտությամբ տարվող շինարարական աշխատանքները հենասյուն են նրանց խարխլված երազանքներին։ Կառուցվում է 2 բազմաբնակարան շենք եւ 50 երեխայի համար նախատեսված մանկապարտեզ, սնուցվող արևային հոսանքով։ Մեկնարկը տրվել է Armenia Fund-ի «Մեր Gyumri» ծրագրի շրջանակներում։ Այդ կերպ կլուծվի տնակներում ապրող շուրջ 40 ընտանիքի կացարանի խնդիրը։ Կատարվում էր երկաթբետոնյա կոնստրուկցիաների հավաքման աշխատանքները, փուլը գտնվում է այդ փուլում։ Արդեն նույն 2 մասնաշենք են, շինարարությունը 2 մասնաշենք է, առաջին մասնաշենքում արդեն ծածկվում է 2-րդ հարկը։ 2-րդ մասնաշենքում կատարվում է 2-րդ հարկի սյուների կոշտյան կողերի կաղապարման աշխատանքներ։ Ու առաջին մասնաշենքում նաև նկուղային հարկի միջնորոգներն են կառուցվում։ Ու փուլը հիմա է երկրորդական աշխատանքները սկսում են ավելի ուշ։ Տարածքի բնակիչների զբաղվածության խնդիրն այստեղ եւս կարևորվել է։ Շենքերի ձեղնահարկերում կգործեն արվեստանոցներ, նրանց նոր մասնագիտություն ու աշխատանք ձեռք բերելու հնարավորություն տալու համար։ Տնակներից ազատվելու բնակարանաշինական այս ծրագիրը կլինի շարունակական։ Հիշեցնենք, որ Armenia Fund-ը 2012-2019 թվականներին 45 բնակարան է հանձնել երկրաշարժի հետևանքով իրենց տունը կորցրած ընտանիքներին։ Ակնկալվում է շենքերը շահագործման հանձնել 2022 թվականի կեսերին, սակայն շինաշխատակիցները ցանկանում են գործն էլ ավելի շուտ ավարտին հասցնել։ Տեմպերը նորմալ են, բավարարում են մեր պայմաններին, ու մենք պետք է ավարտենք ծրագրով հաջորդ տարվա օգոստոսյան մինչև, բայց մենք ցկտելու ենք կամ այս տարի ավելի շուտ ավարտել, այդպես ասեմ։